Հանձնել եք արյան անալիզ և կա երկաթի խնդիր, անպայման օգտագործեք սպանախ և անպայման այն լինի մաքուր, բարձրորակ կարագով։ Եթե կա հեմոգլոբինի խնդիր, անպայման օգտագործեք բազուկ և հյութի, և աղցանների ոչ եփված վիճակում։ Եթե կա տրամադրության անկում, անպայման օգտագործեք մեկ-երկու փոքրիկ շոկոլադ։ Իսկ եթե ունեք մազերի խնդիր, այն չորացել է և թափվում է, ապա անպայման օգտագործեք նուռ կամ նռան հյութ։ Իսկ եթե ձեր դիմադրողականությունը անկած է և ունեք հոգնածություն, անպայման ամեն առավոտյան օգտագործեք խուրմա ընդամենը հինգ հատիկ և այս բոլորը ամեն առավոտյան 10 օր օգտագործելուց հետո ձեր ընդհանուր օրգանիզմի վիճակը կլավանա, սիրելիներս։ Օգտագործեք բնականը և բնության տված նվերները։